Մայիսի 15-ից 17-ը Երևան Expo կենտրոնում տեղի ունեցավ Շինարարություն և Ինտերիեր 2015 խորագրով 8-րդ միջազգային մասնագիտացված խոշորագույն ցուցահանդեսը։ Ցուցահանդեսը ներկայացնում էր տեղական և արտասահմանյան, նախագծային և վերանորոգման, ինտերիերի և էքստերիերի համար նախատեսված արտադրանքն ու ծառայությունները, ինչպես նաև էլեկտրոնիկայի ոլորտում նորամուծություններն ու նոր տեխնոլոգիաները ներկայացնող առաջատար ընկերություններին։ Առանձնահատուկ ուշադրություն էր գրավում գերմանական Berg ապրանքանիշը, որն արդեն 2 տարի շարունակ հայաստանյան շուկայի ասպարեզում իրեն բարձր մակարդակով էր դրսևորել ինչպես խոշոր կենցաղային, այնպես էլ հեռուստատեխնիկայի բնագավառում։ Ցուցահանդեսի այցելուները ծանոթանում էին Berg ապրանքանիշի ժամանակակից դիզայն ունեցող կենցաղային տեխնիկայի նոր ապրանքատեսականուն, ֆունկցիոնալ առանձնահատկություններին։ Հատկապես ուշագրավ էին Berg ընկերության կողմից առաջարկվող smart տեխնոլոգիաները, որոնք այսօր սպարողին առաջարկում են ռացիոնալ լուծումներ ինտերնետային հեռուստատեխնոլոգիաների արագ զարգացմանը համընթաց։ Նշեմ, որ գերմանական Berg ընկերության պաշտոնական գործընկերը Հայաստանում հանդիսանում է Vega ընկերությունը։